Կարծում եմ, որ միայն այստեղ չէ, ձեր անձնական կյանքում է, ձեր առօրյայում ձեզ շատ զրկանքների ենթարկելով ձեր աշխատանքն եք անում անում մեր ժողովրդի առողջության և կարծես թե ամենաչերևացող հատվածը սա մեր պոլիկլինիկական բժիշկներն են, որոնք որ իրենց ամենօրյա աշխատանքով կարողանում են սփոփել այն խնդիրները, որոնք մեր բնակության մոտ ձևավորում են. Ես մեծ ուրախությամբ ուզում եմ այսօր ձեզ բոլորին այստեղ շնորհավորել, կարծում եմ, որ այն պարգևները, որոնք ստանալու եք, լիարժեք համապատասխանում են իրենց բոլոր բնութագրերին, բայց իմ կողմից անձամբ կուզեի սրտան շնորհավորել ձեր ընտանիքներին և խնդրել, որ հոսքերս փոխանցեք նաև ձեր կոլեկտիվներին, սկսած ամենապարզ աշխատողներից, որոնք երկար տարիներ կարողանում են այս նվիրումը փոխանցել նաև մեր բնակչությանը. Բժշկությունը չի կարող գոյատևել առանց վստահության, և եթե մեր երկրում մենք կարողանում ենք իրականություն դարձնել այդ բուժողությունը, նշանակում է վստահություն կա, և այդ վստահությունը գնալով պետք է շատանա։ Ես ուրախ եմ, որ այսօր այստեղ են ուշ հաստատությունների ղեկավարներ, որոնք ներկայացնում ամբողջ կոլեկտիվը, և այդ պարգևները, որոնք դուք կստանաք, ընտրում եմ առաջադարձանել ամբողջ կոլեկտիվին, մեր անունից սրտան շնորհավորել ինձ տոնը և շնորհակալություն։ Սրտան շնորհավորում եմ իմ բոլոր գոլեգաներին, բժշկի օրվա արդիվ, ծանկանալով նրանց անմնացորդ բարեխիղջ աշխատանք և որպիսի բոլորը հավատարի մնան իրենց երդմանը։ Լինելով տաբուժօգնության տնորեն, այս ձեռքբերումը այսօր և այդ գնահատականը, որ այսօր ստացանք, դա իմ աշխատանքի գնահատականը չէ, դա մեր ողջ կոլեկտիվի գնահատականն է, և ուզում եմ ողջունել մեր ողջ կոլեկտիվը իրենց բարեխիղճ և նվիրված աշխատանքի համար։ Սրտան շնորհավորում եմ ձեզ բուժ աշխատողի օրվա կապակցությամբ։ Ավելի քան որևէ մեկը, ես ասեմ, որ 50 տարի ես ձեզ շարքերում եմ, լուսավորում ես բոլորին։ Այս ձեր կյանքի ուղեցույցն է եղել և մաղթում եմ, որ ընդհանրապես դա հարատևի։